9:05, дорогие друзья. 13 сегодня число. Доброе утро. Доброе утро. Здравствуйте. Гости уже тут. И представители компании «Персона Фильм» Диана Киракосян и Степан Азизян. Третьего гостя мы не дождались по древнему армянскому обычаю, поэтому говорим ребятам и девчатам доброе утро. Барри Льюис. Доброе утро. Вот, я так понимаю, «Персона Фильм» — это продюсерская компания, да? «Персонаж Фильмс». «Персонаж». Слушайте, «Персонаж Фильмс». Все сложно. Вот. Вот я же говорил, изучайте английский язык. «Персонаж Фильмс». Так, и вы сняли кино. Сняли кино, которое называется «18+.» «Зажигай». «Зажигай». Смотреть. Я видел эти постеры в городе. В кино «Москва» видел. Так, постер. То есть все, что 18+, тебя интересует, поэтому я вырвали зуб. Я видел постер. Ну да, да. Видел. Никто не видел, кроме тебя. Вот ты видел. Наблюдательный человек. Потому что ты слепой. Наверное. Итак, 18+, «Зажигай». Что за название кино? Это реклама такая прям? Мы покер ներկայացնեմ կազմակերպությունը, հետո անցում կատարեմ ֆիլմին. Պերսոնաժ ֆիլմսը պատկանում է Persona Grata Group-ին. Persona Grata Group-ը դա մարքեթինգային PR գովազդային կազմակերպություն է, որի ճյուղերից մեկը նաև Персонаժ ֆիլմ արտադրող ընկերությունն է. Диана подготовлена, пришла, чувствуется. Научила текст наизусть, молодец. Չէ, ամենևին այդպես չէ. Ես ուղղակի շատ ճիշտ կողանում կազմակերպությունը մեր ներկայացնեմ. Конечно, еще бы. Человек за деньги получил. Так, и дальше? Հա, ինչ վերաբերում ֆիլմին, սա մեր երկրորդ ֆիլմն է, առաջի ֆիլմը դա «Փախիր կամ ամուսնացիրն» էր, մեր բոլորիս կողմից սիրված Մկրտիչ Արզումանյանի դերակատարում. Я думал, 16+, «Поджигай», потом 18+, «Зажигай», 21+, «Взрывай», «Убегай». Իսկ 18+ դետժա անվան ընտրությունը շատ ուղղակիորեն պայմանավորված է մեր ֆիլմի գլխավոր դերասանուհու հենց 18-ը լրանալու հետ, այսինքն ֆիլմում գլխավոր հերոսուհին մեր 18-ը լրանում է, այդպես մենք կանոնը կոչեցինք 18+. Իհարկե ինքը պատեքստը ունի մարքեթինգային ինչ-որ մի հատ ուղղվածություն նաև մեր կողմից. То есть присутствует эротика в фильме, элементы садомазохизм. Չէ, ինքը նախատեսված է 16 լրացած անձանց համար. То есть садомазохизма нет, но эротика есть. Не, ну эротики тоже нет, я так по глазам Дианы понял, что нет. Нет, да, нет. Так вот, ասենք, չէ, խուժանություններ, բաներ չկա. Խուժանություններ. Хорошо забытое слово, да? Даже любимый Тинто Брас всю свою сознательную жизнь. Так. Այսպես ասեմ, ընդհանրապես բազմապես հերոսուհին դառնում է 18 տարեկան եւ հա ու իրականում շրջադարձային փոփոխություններ են տեղի ունենում այդպես շատերը մտածում են որ 18+ ինքը պայմանավորված է որ հեսա ինչ որ բան ենք այնտեղ տեսնելու բայց չէ նույնիսկ հետաքրքիր ինչ որ ինցիդենտներ են եղել բայց ամենահետաքրքիրը այն է որ մենք սա բոլորը ուզում ենք լինելու դիտրելի վերջում լինելու է սա то что не вошло в кадр да да фильм Շատ հումորային ֆիլմ, եթե չեք դիտել, անպայման խորհուրդ կտամ նայեք։ Վստահ եմ, որ շատ կհավանեք ֆիլմը։ Մի քանի հումորային այդպես դրվագներ են տեղի ունեցել, սոցիալական ցանցում հետաքրքիր մեկնաբանություններ են գրել, նույնիսկ ընկերներից մեկը զանգում ասում էր՝ կարող եմ կնոջս հետ գնամ նայեմ կամ Շատ հայեցի հարցերում։ Այդպիսի ֆիլմեր չի տալի կանանց եւ երեխաների դա դա այո։ Че, Диана, вы сами снимали фильм? Карли. Че? Подожди, в этом или вообще? Не, в этом конкретно. А, потому что Диана Чигиди, вот Диман режиссер, и наев, ев, что-то в Хавакуме кино не карел, ев, в кастинге отсканцном, Орек Санчоржам. Степан, ты кинч касек в фильме Масин? Фильмы, кароба, сенс кароба, мастер фильмы, Сирвеля, Андисатеси Комикс. Артен Сирвеля. Артен Сирвеля, Мэг Сталл, Мэг Антат, Мэг Набарнуцунер, Ասկա մարդիկ քիչ է գնում են ֆիլմ, հետո նստում մեկնաբանություններ են գրում։ Հա, բարձ է։ Ինձ թվում է, որ ֆիլմը սիրում է այն դեպքում, երբ որ տոմսերն են վաճառվում եւ ֆիլմը ունի հանդիսատես։ Պաստորեն այդ արումը բաց է։ Համետկա, համ մեկնաբանություններ։ Մեկնաբանություններն են կարևոր։ Ինչ են գրում, լավ։ Գրում են, որ շատ ծիծաղալու է, շատ խնդալու է, շատ հումորային է։ Գրում են, որ համարձակ կինո է, որովհետեւ ու գրում են նաեւ նրա մասին, որ չեն սպասում որ նման մոտեցում կտրվի։ Այսինքն ի սկզբանե տրվել էր այսպես խնդիր նկարել համարձակ ֆիլմ, որը մեջ չեն լինելու հայտնի դերասաններ։ Հələ այդպես էլ նաև ասել,
ավելի ճիշտ հայտնի դերասանները ավելի շատ երկրորդական պլանում են լինում, իսկ առաջի պլանում ոչ այդքան հայտնի, և գնահատում են դերասանների խաղը, գնահատում են սցենարը, սյուժեն, գնահատում են կատակները, հումորները. Պետք է գնալ նայել, սենց պետք է որ նայած լինենք, ուրիշ հարցեր կտենք։ Լավ, ուզում եմ շատ հետաքրքիր մի հարց տամ։ Մոտորապես ինչքան գումար է ծախսել ֆիլմի վրա եւ հույս ունեք, որ այդ գումարները հետ են գալու։ Это мой любимый вопрос. Это мой любимый, конечно. Я же тоже хочу кинобизнесом заняться, пытаюсь. Не кич да конфиденциал, բայց Потише, Ժորժան, ուրեմն նայեք սենց ալ։ Չէ, մի լոկե։ Բոլոր ամերիկյան մեծ ֆիլմերը գրում են, որ հիմա որ Վիկիպեդիան բացում են, գրված է։ Իհարկե, մենք ծեղյակ ենք, ստենք, ոչ մի Վիկիպեդիան։ Բայց ոչ մի անգամ չեն ասում։ Ինչի՞, դա ինչի՞ գաղտնիկա։ Հարկայինից եք վախում։ Դե երբ որ Վիկիպեդիայում կամ ինչ-որ բաներում հայտնվի, արդեն դեղել նշված կլինի։ Լավ, մոտորապես ինչ գումարների մասին է խոսքը։ $6 million, $400,000 դրամ, $6 million դրամ, այո։ Ինչ գումարների մասին է ֆիլմ, Հայաստանում ֆիլմ նկարելը, ինչքան գումար է պետք ֆիլմ նկարելու համար։ Գիտեք, այդ բյուջեն այնամեն միևնույն է պայմանավորված է, թե դերասաների ընտրությունից, մենք գիտենք, թե շատ բաներից է պայմանավորված։ Ես նշեցի, որ չի կարելի ասել, քանի որ ոչ հայտնի դերասաններն են, այսինքն բյուջեն ավելի քիչ է։ Բյուջեն ավելի քիչ է, քան եթե ինձ հրավիրեք դիմային սերոպին, ավելի թանկ կլիներ։ Не, ну можно было так в эпизодах снять кого-нибудь там. Из нас? Брюс Уиллис. Нет, ну почему так? На 2 секунды и потом большими буквами Брюс Уиллис. Գլխավոր դերում, չէ՞։ Այո։ Լավ, իսկ հույս ունեք, որ այդ գումարները հետ կբերեք։ Հա, միանշանակ։ Միանշանակ, ինչքան ժամանակում։ Դա 1 տարի է։ Շատ է դակրիր հասցրեցանից։ Չէ, բա եկել եք ռադիո, բա ինչ հարց է։ Վայս, ինչ Պուշկին եք նկարել, մի քիչ կփակեք։ Իսկ հեռուստաընկերությունների հետ պայմանավորվածություն ունեք, ծախել եք արդեն։ Դա էլ այդ հարցին չի կարելի պատասխան։ Ոնց։ Обычно на Новый год показывают новые фильмы. Ճիշտ է, դեռ ոչ, բայց Դիմային հարցրեք։ Դիմա, сколько стоил фильм, брат? Ну, по-моему, прикидки. Լավ, ես իրոք չեմ կարող հասկանալ, ինչի հայ Կինոարտադրողները երբեք, այո, ինչից են վախենում։ Պարզ է, որ դա բիզնես է, որ այսքան գումար ծախսել եք, պետք է այսքան աշխատեք, որ կարողանաք հաջորդ ֆիլմը նկարել, չէ՞։ Դե, այսպես ասեմ, սա արդեն մեր երկրորդ ֆիլմն է, այստեղից կարելի հետևություն անել, որ առաջի ֆիլմի գումարը հետ եք բերել։ Որ լավ, այնքան հաջողված է լինում ֆիլմը, որ արդեն երկրորդ ֆիլմն է։ Լավ, հասկացա։ Երրորդ ֆիլմն է լինելու կոմեդիա, թե արդեն մի քիչ ավելի ուրիշ։ Անկեղծ դեռ երրորդ ֆիլմի մասին չենք մտածել, քանի որ սեպտեմբերի 30-ին երկրորդ ֆիլմն է նոր էկրաններին պատտվում։ Հասկանանք տպավորությունները, հասկանանք այս ֆիլմը ինչ արձագանք ունեցավ հանդիսատեսի կողմից, ըստ այդ էլ արդեն կմտածենք երրորդ ֆիլմի մասին։ Իսկ դες չի թվում, որ արդեն շատ-շատ են կոմեդիաները մեր կյանքում, թե նորմալ է դա։ Լավ կոմեդիաները չէ։ Լավ կոմեդիաներ չենք էլ տեսել դեռ։ Ինչ չեմ ասել։ Ձեր ֆիլմը դեռ չենք դիտե, բայց մինչև այսօր դեռ չենք տեսել։ Դրա համար ուզում եմ ասեմ, որ միգուցե մի քիչ ուրիշ բանի մասին է պետք նկարել։ Գիտեք, մեր չի գիտեմ, միգուցե չասեմ ազգը, բայց մենք սիրում ենք կոմեդիա նկարել, ոնց հասկանում եմ, մեր մոտ ավելի լավ է ստացվում կոմեդիա նկարելը։ Դե ազգը չի նկարում, նկարում են կինոարտադրողները եւ նկարում են այն, ինչ որ ուզում են, կամ ինձ թվում է, որ պետք է ժողովրդին։ Դրա համար այդ հարցը եմ տալիս ես հիմա։ Ձեզ թվում է, որ դեռ կոմեդիայի պահանջարկ ունենք մենք, թե ոչ։ Ես կարծում եմ, այո, ունենք, որովհետեւ անընդհատ նկարվում են կոմեդիաներ։ Լյուբիթ նաշնարով, դա դիստիտելը։ Լավ, Պաստորեն ֆիլմի գովազդային արշավը սկսեց նրանով, որ բոլորս դիտեցինք YouTube-ում կամ ոչ YouTube-ում, տարբեր տեղերում, կայքերում, սոցիալական Նարեկ Մեծայքի տրեքը 18+, տժանք նորից եւ նորից մարդիկ մտնում էին 18+ նայելու համար, հետո հասկանում էին կեսից, որ ոչ մի խոժանություն չկա, ջղայնանում էին։ Բայց միևնույն է, в советское время ещё было детям до 16 строго запрещено. Да, да, ну это такое известное. Это известная история. Նարեկին ոնց բերեցիք, ոնց саундтреքը գրվեց եւ ինչու հենց նա։ Ոչ թե ոնա կարմեն չկա, լավ։ Քանի որ ասեցի առաջ, հենց ընդհանուր այդ գաղափարը համարձակ գաղափար էր նկարել այդպիսի կինո, եւ դրա այդ համատեղ նաեւ ռեփ ոչնելը ինքն իրանով այդպես համարձակություն իր մեջ պարունակում,
Тиграна, мэр продюсер, мэр тонорена, хандипец Нарекет, хосецин, паянроецин, вор инка петка саундтрека гри, эт ерка гри фильми. Ми кани тарберак неркаецвец, смотрецин энц эт 18 плюс ДТЖ ерка. Зайнагрвецин, тесаловак накарвец, ев этпес. Тану дрянова паянроец, вор рэп жанра, тенцасэм, инка хамарцак жанра. Ֆիլմում կան ինչ-որ մարտիկ, որոնք որ ասոցացվում են հենց Երևանի հետ, մարտիկ, որոնք որ խաղացին հենց ինքները իրենց։ Դա Երևանյան կինո է, չէ՞, ես այսպես եմ հասկանում, աղջիկը Երևանում ամեն ինչ տեղի ունենում։ Երևանյան կինո է։ Ոնա գնում են Ռուբեն Հախվերդյանն են տեսնում կամ Դիմային կամ չգիտեմ։ Ֆիլմի մեջ կան այդպես դրվագներ չկան, բայց ասենք կարող եմ ասել, իմ տպավորությունով կարող եմ կիսվել ֆիլմից, հա։ Ինքը ֆիլմնա, որը իրականությանը համապատասխանող ֆիլմա, այսինքն բոլորս կարող ենք հայտնվել այլ կամ ինչ-որ սիտուացիաներում։ 58 տարեկանում արդեն մոտակա, ну մեր մասին է խոսքը, դե մենք 18 չենք դառնա արդեն էլ երբևիցե։ Չէ, ասած սենա, որ ամեն մի կերպարը կարող է ամեն մի մարդ իրան վերնագրի, հա, որ ինքը կարա այդ սիտուացիայում հայտնվի։ Եվ հա, ինքը այտենց երևանյան ֆիլմա, բայց ցավոք ֆիլմում չեն կարող ձեզ հանդիպել։ Չէ, կոնկրետ մեզ չէ, ընդհանրապես։ Լավ, փառատոնային կյանք ունենալու է ֆիլմը, թե ոչ։ Փառատոնից մասնակցել տարբեր փառատոններ չէ դժվար, քանի որ ինքը ու ֆիլմ կոմերցիոսկի, поэтому կոմերցիոն բնույթ է կրում ֆիլմը ավելի շատ։ Կոմեդիա։ Դե կոմեդիաները չէ մասնակցում փառատոնին։ Ну, Мазнацу, да. Есть специальные фестивали комедийных фильмов. И все смеются. Да. Лав, бари, эль чтанжинг дзес, ес арачаркум эм саундтрека лисинг. Нарек мецайк, 18+, ев болор гирацек кино, 18+, хантрем. Ми панел, я тэад, авеластем. Фильми Аршави Шерджанакнеру, мэнк Нареки эт аматэх, Playback Music аматэх, ев Вивару Ньюзи эт артэн. Այս պարագայում կազմակերպում ենք ռեփ համերգներ տարբեր համալսարաններում։ Առաջին համերգը տեղի ունեցավ օկտեմբերի 11-ին Սլավոնական համալսարանում։ Տժում էին ժողովուրդը։ Տժում էին ժողովուրդը, հա, Նարեկը ներկայացրեց իր խմբի տարբեր նոր պրեմիերաներ և հին սիրված երկրեր, նույն այդ Coming Փչի բոլորի կողմից սիրված և ճանաչված։ Եվ հաջորդ համերգը տեղի ունելու մանկավարժականի բանասիրական ֆակուլտետի Կարմիր դահլիճում հոկտեմբերի 14-ին։ Խանջյան փողոցի մասին է խոսքը։ Խանջյան փողոցի մասին։ Լեգենդար մանկավարժական ինստիտուտ Գրիբոյեդովի Արցանի հարևանությամբ։ Դե գնացեք եւ տժացեք, մուտքը անվճար է, թե՞ մուտքը անվճար է, հա։ Միայն ուսանողներն է։ Միայն ուսանողներն տվյալ համալսարանի ուսանողների համար է։ Բայց դե դեպքում մենք բացառություն կանենք, սիրով հրավիրենք։ Չէ, դու չեք տեսա սաունդթրեքը գրել։ Չէ, դե կգնանք ֆիլմը կդիտենք, հույսով եմ։ Ունենք այդ հնարավորությունները, ֆիլմը կարելի է դիտել Երևանի բոլոր կինոթատրոններում, իսկ մարզեր գնալու եք։ Այո։ Շուտով մարզերում է կլինի։ Շուտով կարան դիտեն նաև մարզերի բնակիչները։ Շատ բարի, շնորհակալություն։ Սպասիվա։ Ձեզ նույն շնորհակալություն և հուշում եմ, որ հաջորդ անգամ որ գաք, արդեն հպարտ կասեք, որ այսքան ծախսել եք, այսքան աշխատել եք։ Աշխատել ենք, ինչի վրա ենք ծախսել աշխատել։ Չէ, ինչի վրա ենք ծախսել, մեզ հարցը չի հետաքրքրում, մեզ հետաքրքրում ինչքան եք ծախսել և ինչքան եք աշխատել, որտեղ մենք էլ ենք ուզում մտնենք կինո բիզնեսի մեջ, բայց մենք նկարելու ենք մեծերի համար ֆիլմեր, միայն Չէ, Դիմ։ Ну да, постараемся. Խուժանական 21. Էլեմենտами խուժանիզմը։ Խուժանիզմը է սանոմազախիզմը։ Շնորհակալություն, Դիանա, շնորհակալություն, Ստեփան, շնորհակալություն։ Պերսոնաժ Films ընկերությանը, 18+, ԴՏԺ, Նարեկ Մեցայք հենց հիմա ռադիովանի եթերում։